թութու, այսօր ձերոնք մի անգամ են դեռ մեջ տուն եկել։ Մի անգամ։ Հա, չեմ հավատում։ Վայ, դի կարավոտը մամա տեկով, այդ տորթի մոմը վերցրեց ու գնաց։ Ինչ տորթի մոմ։ Արա, վաղը պապայի 60-ամյակն է։ Բայց մենք մոմ ունենք։ Չէ, ես գիտեի, որ մենք մոմ չունենք։ Որտեղից մեզ մոմ։ Ուղղակի մամա տեկավ ասեց ինչ-որ Անի 6-ամյակից է մնացել 6-ը։ Տենց ես էլ տեղը չգիտեի, մամա տեղը գիտեր, գնաց այդ մոմը վերցրեց այդ 6-ով ու տարավ տուն։ Հալա վետ 6-ը, բայց 0-ն 60-ն է վերջ, չէ։ Ներեւի 6-ը կդնեն կրեմի վրա էլ մատով կգրեն Z R O։ Լավ, լուրջ, բա ի՞նչ ենք նվիրել պապայիդ։ Պապան ի՞նչ նվիրես, պապան նվեր չի սիրում, կյանքում տեսես մեկը ինչ որ իրան նվեր նվիրի։ Չի ընդունում այդ մարդը նվեր։ Մենք էլ չենք նվիրի։ Հա, բայց դի կամոթ է, 60-ամյակ է, այդ հոբելյանական տարիք է։ Կյանք, եթե սովորական ծնունդներին ոչ մի բան չենք նվիրում, դո 60-ամյակին ես ծնող ուղակի առի չգնալ։ Շատ ամոթ է, չէ, պետք է անպայման մի հետաքրքիր բան նվիրենք, օրինակ, չգիտեմ, բացիկ, հա՞։ Բացիկ։ Հա, բացիկ կարելի է նվիրել։ Մեր տանը լիքը բացիկներ կան։ Սպասի, վերեմ ընտրեք։ Հելենովի, այս մեկը կարելի է ընտրել, հա՞, այս երեխունը լինի ամբողջությամբ տորթը ուտում է։ Ես ասում եմ, սրանով դու պապային անհնար է զարմացնես, որովհետև պապան էլ ասենց մի հատ գծելով տորթը կուլ տալիս։ Ոբս դիք շատ հավես կլինի, ուրախանա, հումորային բացիկ է։ Դու գիտես լավ բանի։ Օհ, բարև Տիգրան ջան, ես հաց ես ուտում, հա, սոված ես, բալես, լեսի ես ինչ ժամանակ ես գտել դու հաց ուտելու, պաստորըն իմ զոգանչին շատ ես սիրում։ Տիգրան ջան, դու գիտես, որ վաղը բավկենի 60-ամյակը։ Հա։ Գիտես է, ու մեր տունը շատ փոքր է։ Հա։ Բայց ձեր տունը շատ մեծ է 60-ամյակ անելու համար։ Տիկ, կերար։ Կերար համովեր։ Հա, ուտում եմ էլի։ Իսկ ուրիշ ճաշ չես ուզում։ Չէ, կարամելի լցնեմ, հա։ Չէ, չէ, լավ է, հələ այսքան ուտեմ։ Հա, լավ է։ Էյ, կուզես գնաս մանգաս դրսում։ Տիկ, ուտելուց հետո իրոք շատ օգտակար է։ Իրոք գնա մի քիչ զբոսնի, հանգստացի։ Հաց ես ուտում։ Չես ուզում։ Բան էիր ասում։ Հա, Տիգրան ջան, մի խոսքով մենք որոշել ենք, որ Բաբկենի 61-ը ձեր տանը անենք։ Դրանք իսկ մենք որ ասում եք, այդ ովքեր եք որոշել, ընդհանրապես դուք ինձ հարցրել եք, ես ուզում եմ դա, հա։ Վայ, Նելիկ ջան, Բալիկ ջան, առաջինը հենց դու ես ուզում, դու ինքան բարի մարդ ես, որ դու չես կարող չուզել, դու, Նելիկ ջան, մինչև հիմա քեզ չես ճանաչում, Բալիկ ջան, այնպես որ վաղը էստեղ ենք հավաքվում, շատ մարդ չի լինելու, մենք վերանցով, նշենք Բաբկենի 60-ամյակը, վարգիշեր, ես գնացի։ Տիկ ջան, հենց հիմա խոստացի, որ պապայի ծնունդը մեր տանը չենք նշելու։ Խոսք եմ տալիս։ Տղամարդու խոսք դուր, Տիգրան։ Տղամարդավարի խոսք եմ տալիս, որ Բաբկենի ծնունդը ես տունը չի լինելու։ Ես էլ ինձ եմ լսնում, գնաց մի հատ հապսով, էլի հապսով։ Դա։ Մի հատ։ Պապա ջան, մի հատ կենաց եմ ուզում ասեմ։ Մի հատ է, Արֆրեդս կենաց ասում։ Ասա։ Ասա բալես։ Կենաց։ Շնորհավոր 60-ամյակդ, արի մոմը փչու երազանք պահի։ Շուտ, շուտ, շուտ։ Շնորհավոր 6 կրիշկետ։ Բայց ի՞նչ երազանք։ Գիտես, բայց նենց երազանք չպահես, այ որ ես դրա մեջ լինեմ, եթե ես քո երազանքները գիտեմ։ Այ, լուր
ուրիշ երազանք չմնաց, տակը բան չմնաց։ Այդը պապը ջան, փչի ուտենք, այդ տորթը սառ է, փչի ուտենք, պապը ջան։ Մեկ, երկու, երեք։ Մի րոպե։ Մեկ, երկու, երեք։ Գնաց։ Չորս։ Դել ընդհանապես չխոսայի։ Պատի պահայի, էլ է այդ ենցի։ Դե, Սաներ ճան։ Ես այս դե ձեր նվերները բերեք, տեսնեմ ինչ եք բերել։ Միշտ նվեր։ Նվերները։ Նվեր է կարը։ Դիկ, բա ով էր ասում, որ պապատ ներվայն անում անվերներից։ Լսի, պապան չի սիրում, դու էր գիտես, որ իրան նվեր են առնում։ Լավ, քանի պապա դեռ չեք է, ես երեխեքին փախցնեմ, տանեմ քնելու։ Արի բոլես։ Պապա, դարձ ենք գտելու։ Բոլես, ես քո անի բաժինը կպահեմ վաղ առավոտը, գուտեք հիմա շուտ քնելու, շուտ։ Գնացեք, գնացեք։ Շուտ, քանի պապի կճեք է։ Այս պապայի նվերն, հա՞։ Հա՞։ Հապես, պապան չի սիրում է, որ իրան նվեր են կառնում ծնունդին, ինչ ես նվեր առը։ Դե, մարդու 60 ամյակն է, 60 ամյակին է նվեր չանենք։ Չէ։ Ոնց, լի մի վարկյան, դու նվեր չես առը։ Դե, ես գիտեի, որ 60 ամյակն է, ուղղակի քանի որ ինքը ընդհանրապես չի սիրում, որ նվեր են, ես մտածեցի, մենք ու մտածեցի, որ այդ դեպքում չեմ առը, չէ։ Մի վերկեն, դու պապայի 60 ամյակին նվեր չես առը, Տիգրան։ Լավ, հա՞։ Հա, բոբյան, շատ լավ, շատ, հա։ Դե, եկեք տորթուտ է։ Մի վերկյան, պապը ջան, մինչև տորթին աստելը ցավը տանեմ, ես մի հատ հայտարարություն ունեմ, մեզանից ոմանք նվեր ունեն քեզ տալու, պապը ջան։ Բաբկան ջան, ար, վերցրու, բարով մաշես, ծնունդը չնորհավոր, նա պաչիկ։ Ես ինչ ան, նվեր, հա՞։ Հա, նվեր, հա։ Բայց դու ասա, որ դու ասա, որ դու չես սիրում, որ քո ծնունդին նվեր են տալիս, ասա։ Հա, դե լավ, 60 ամյակ է, այսօր կարելի է։ Ալե, հապ։ Ես Սարոչկա է, հա։ Հա, վերնա շապիկա։ Սարոչկա։ Վերնա շապիկա։ Անցած տարի էլ դու մի հատ սենց վերնաշապիկ նվիրեցիք ու ես ընդհանրապես չհակա, ինչ ես հիմի եսի արել։ Ահա, բայց Բաբկեն ջան, ես ասեցի կարող է սա քո դուրը գա ու ես տարի հակնես։ Բարո մաշես։ Բայց ճիշտ չէ լինի դրա տեղը շալվար առնել, համասում ես մի հատ շալվար ունի ընդամենում։ Ոյ մար, մերսի, ար։ Ուտար, որդեից որ առել ես, հետ տուր։ Ոյ, բաբկի ջան, չեմ կարող, վաճառողին ասեց, գնված ապրանքը ետ չենք վերցնում, վերցրում։ Հա, հետ էլ մեր արձանիքին, նույն բան ասեց քո մասին։ Հելարդում պատիտա։ Բարով մաշեք, բաբկին ձեզա։ Ապրես, ների ջան, բա այս երեխեք նուր են։ Երեխեքը էս ամի քիչ քնեն, քիչն է։ Եկեք տորթը կտրտենք, էլի արդեն։ Հլը մի վերկյան, տորթը կտրտելուն էլ շատ կա, պապա ջան։ Ես է նվեր ունեմ, ցավը տանեմ քո համար։ Մի հատ սկզբից այս բացիկը
Վերցրու, պապա ջան, էլ մետ մեջի նկարնայ, էլի խնդրում, էլ մետ մեջի նկարնայ, իս ծիծաղալու անայ, փոքր տղեն իրանից իրեք անգամ մեզ տորթ ուտում. Լայ, ոնց որ ես էլ ես, ատա. Ապրես, Վալես. Մեկ էլ նվր է, ես պասիմ էտ բացեմ. Սաման, ես կմա տուր, տուր ես կմա. Սաքը մեզ. Տեսար, ապրեմ տղան։ Ես ինչա։ Եսի պապա ջան, փոքր շախմատ ու փոքր նարդի է, ծավը տանեմ։ Եվա, ես ինչ է մարա։ Ճանը պր գիննելու համար է, որ ճանը պր գիննելուց կարանս իրանցով խաղաս, պապա ջան։ Եսի նրանցյա, որ պտի դրսում խաղամ, հա։ Չէ, պխի դրսում, պապա ջան, որ երկր ճանը պր գիննելու լնես, այդ ժամանը կրս զբաղլսնես քեզ էլի։ Ես երբ եմ տնից դուրս գալիս, որ մնաց միատ էլ խաղամ։ Բայց չէ, չեք տենց ասում, Բաբկեն ձեզա, ռիմատը ձեն կվերցնեք, կգնաք մի երեք ամսով մի տեղ հանգստանալու, համ էլ նարդի կխաղաք միասին։ Համ էլ այդեպս, ապրիս բոլես, բայց անենց բան արներ, որ մեկ-մեկ էլ տանը խաղա, էլի։ Հա պապա ջան, դու էտի տունն է կարաս խաղաս։ Լավ է, էլի էլ, մի էլ, այս, բայց լավ եկիք հերիքը իմ նվերից խոսանք, եկիք մի քիչ է մեր տիգրան ապերի նվերից խոսանք բա։ Նվերից ինչ խոսանք, ես նվերը առել եմ։ Ուղակի ինչ նվերը պապայի 60 ամյակին, ամյակին, շախմատ չէ, մենք Նելի հետ գնացել ու առել ենք այդ նվերը ու Նելին հիմա կասի։ Դրա, վացուն ամակի պատանի չի տես նվեր տան։ Հա ճիշտ է, մենք իրոք գնացել ենք, հա գնացել, ընտրել ենք շատ երկար, ընտրեցինք, տենց նվերը առանք ու այդ նվերը, տենց 60 ամյակին Տիգրանը էսա կասի ձեզ։ Ուրը, Տիգրանը կասի, ուրը, ինքը դեռ ճանապարինա։ Ճանապարին։ Ճանապարինը, չլնի պապայի ծնունդին տաքսի ես պատվիրը, հիմա էլ ճանապարինը։ Քո ինչ գործ։ Չէ, երեխի, լավինը բեմ, մի վիճակ, ուղղակի ինձ էլ այդ արքին, այդ նվերը ոտով գալիս, թե մեկ էր այլ։ Այդ նվերը թռնելով գալիս։ Թռնելով սամոլյոտ է սառը, հա։ Չէ, սամոլյոտ չեմ առել։ Բա, ինքը ուղղակի ինձ նվեր է, որ Հայաստանում դրանից չկա։ Դրա համար ի՞նչ։ Ոնց որ լավ խաղ է, իստես արը։ Չէ։ Կգեք իմանաք, սյուրպրիզ է։ Սյուրպրիզ։ Մի քիչ այս օրով չհասավ, այսինքն հենց հիմա չհասավ, բայց որ հասնի շատ գող կմնաս։ Ապրեմ տղան, ապրի։ Սյուրպրիզ, քեշքի խնձոր։ Աշկիս կինդեր սյուրպրիզ արը։ Պապային։ Չէ, վերա բրիջ։ Գլինի նվերը կտես։ Վերա հելա կայլի, ուրեմն էս նվերը լավ թանգ նվերա, որ էսի սրանք, այս սրանք էս թանգացնում են, լավ, լավ եկի գործ։ Հա, չնայած աշկիս կինդեր հավա, որտեղ ասես քռնելու բաժան։ Աղո։ Ինչ ես չգիտեմ ինչ նվեր առնեմ իրան։ Ախր դու իմ նման գիտես, որ ինքը չի սիրում իրան, որ նվեր ես նվիրում։ Ես զարմանում եմ, ոնց Ալֆրեդի նարդին իրան դուր եկավ։ Տիկ, իսկ եթե մենք էլ հենց այդ նարդից առնենք նվիրենք։ Էլի, ինքը ամբողջ կյանքի ընթացքում չի սիրել, որ իրան նվեր ես նվիրել։ Հիմա 60 ամյակն է, ինչի պետք է նվեր նվիրեմ, չեմ հասկանում, ոչ մի բանը չեմ նվիրում։ Ինչ ես խոսում, Տիգրան, դու ինքդ ասացիր, չէ՞, որ նվերը արդեն ճանապարհն է, հիմա ստիպված մի բան պետք է նվիրես։ Ախր հասկացի, ես ինչ էլ առնեմ, տալու է գլխիս։ Դե դու էլ թեթև բան առ։
Ես քեզ խնդրում եմ, ինչ կլինի, օգնելի, կյանքիդ կեսը խանութներում ես անցկացրել, օգնի ինձ իմանամ ինչ առնեմ։ Տիկ ջան, ինչ օգնեմ, ինչ օգնեմ ես քեզ, Տիկ ջան։ Ես երբ որ իմ ծնողներին նվեր ա պետք գալիս, ես առնում եմ այն ինչ որ իրանք սիրում են։ Քո պապատ ինչ ա սիրում։ Իմ պապան։ Իմ պապան սիրում ա Անին ու Դանին քնից արթնացնել։ Ահա, ահա Տիկ, Անին Դանին վերցնում ենք, քնացնում ենք, փաթեթավորում ենք, նվիրում ենք պապայի, թող ինչքան ուզում ա արթնացնի։ Ես հասկացա ինչ կանենք։ Ես ասեցի նվերը թռնելով ա, չէ՞ գալիս։ Իսկ դու գիտես, որ պապան մի հատ թռչուն կա, որ սիրում ա։ Ինչ թռչուն։ Թութակ։ Ահա, դե շատ լավ, Տիկ ջան, վաղ երկու հատ թութակ կառնես, կնվիրես, հիմա մենք կարող ենք հանգիստ քնենք արդեն։ Ոայ, ես ինչ լավ ա, որ գտա այդ նվերը, ես ասեցի չեն քնելու այս գիշեր։ Քնեցիք, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Տիկ, այ Տիկ, բայց դու ասացիր, որ նվերը Հայաստանից չի, նշանակում է թանգանուց թութակ պետք առնես։ Աչքիս ես գիշեր չքնեցի։ Ես Վարկյան առ Վարկյան ցնցվում եմ հաճույքից, Տիգրան, ինչ լավ նվեր արեցիր հայրիկին։ Ընդ որում պապ։ Այո։ Մեկը էկ հա, մյուսը որձ։ Բավ է, Տիգրան ջան, դուք այս նվերով երջան կացրեցիր պապայիդ, չէ պապկեն։ Իսկ նրանք խոսում են։ Կես խոսացողն ա պետք։ Նա, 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 ոչ, Ռիման խոսում ա ամբողջ օրը, հերիք, չի դու պատկերացում ես, սրանք էլ խոսային, եթե սրանք էլ խոսային, ուրեմն ես ամեն ինչ տուն տեղ պետք է ծախեի ու ես աշխարից տեղափոխվեի ուրիշ աշխարհ։ Բա անունները ինչ ես դնելու։ Անունները այն մեկի անունը դնելու եմ Ռիմա, իսկ այս մեկինը Բաբիկ, այսինքն Բաբկեն։ Այս լավ է։ Դիկը։ Վա ինչ լավ, զանգենք մեր բարեկամներին, թող բոլորը գան տեսնեն։ Մամասկի, պապայի ծնունդի ժամանակ չզանգեցիր բարեկամներին, իմ ես թութակների համար զանգում ես գան։ Հաբա։ Պապա ջան։ Ես պապա ջան, վերցրու քո շախմատով խաղը հանգիստ քո համար զբաղվի, պապա ջան։ Ալի շախմատ, արա։ Եթե այս գեղեցկությունը կա, ելի ինչ շախմատ, արա դառնա մյա դրանք։ Սիրելիներս։ Գենի ջան։ Պապա սուտա ասում, տիկո սուտա ասում, այս թութակներից Հայաստանում լիքը կթափած ա։ Ճիշտ ասում Ալֆրեդը, բայց հայկական թութակ չկա, բոլոր թութակները դրսից են բերված։ Սուտաս, մամա։ Ալֆրեդ, Ալֆրեդ։ Նա ավելի Տիգրան։ Բաբի, Բաբի, Ռիմա, Բաբի, Բաբի, Բաբի։ Էլ, ինչ կա, չկա։ Տիկ, Տիկ, դու չես պատկերացնի, քոնը վիրած թութակները մեր կյանքը փոխել են 360 աստիճան։ Ինչ արա։ Տիկ, չես հասկանում, մամատ ու պապատ ամբողջ օրը տարված են այդ թութակներով, Տիգրան, դու պատկերացնում ես, իրանք այսօր ընդհանրապես մեր տուն դեռ չեն եկել, Սավակի հրաշքա, Տիգրան։ Անին ու Դանին էլ գնացել են, որ այդ թութակներին կերակրեն։ Օ։ Գիտես ինչ եմ մտածում։ Ինչ։ Կարող ենք արդեն մտածենք էկող տարի պապային ինչ են կարնելու։ Տիկ ջան, դեռ մի տարի կա, հանգիստ ապրել, մի բան կմտածենք։ Ուղղակի էկող տարվա նվերը ավելի լավը պետք լինի, քան թե նախորդը, չէ՞, տենց ամեն տարի պետք ավելի լավ նվեր առնեմ։ Հա, շատ ճիշտ ես ասում, բայց դեռ մի տարի կա, կմտածենք հանգիստ տեղի։ Ուղղակի քանի որ պապան տենց նվերներ չի սիրում։ Իսկ սիրած կենդանիներից մեկը թութակն էր։
Եկել մի հատ կենթանի կա, որ սիրում ա պապան։ Ո՞րն է այդ կենթանի։ Ընձուղտը։ Բապի։ Այ բարև Տիգրան ջան։ Սովա շես բալես։ Բայց պապան ու՞ր է թուտակների մոտ չի։ Պապան մի քիչ առաջ էստեղ էր։ Հա։ Դե վերկացեք, երեխեք, վերկացեք, գնանք տուն հաց կերեք, եկեք։ Պապ, դեռ մեկին են կերակրել։ Դեռ մեկին է կերակրել քնա։ Ես էլ դուրս չի գալիս։ Հա՞։ Ո՞րն է դուրս չի գալիս։ Հնա տես։ Ո՞նց համանացի։ Հա։ Անի ջան։ Իսկ դեր մի սպասիկ։ Ինքը մեկա դուրս չի գալու, էլ երբեք։ Ինչի՞։ Սատկել։ Սատկելա։ Ո՞նց սատկելա։ Ինձ չի գիտե ու լե թուտակներ մեկ-մեկ սատկում է։ Պապկեն ջան, ցավը տանեմ Ռիմանա սատկել թե Պապկեն։ Ռիմանա սատկող մտողը չի Պապկեն, դա սատկել։ Ո՞նց է սիրում ես այդ Պապկենի, ո՞նց է սիրում ես այդ Պապկենի։ Պապ, ուզում ես գնամ մի հատ էլ առնեմ։ Չէ, չէ Պապկենի նման էլ, չկա դի թուտակում է։ Տիգրան երեխեքին տարի ձեզ չի տերանամ, ո՞նց է։ Ինձ եկեք, երեխեք, դուրս եկեք, Պապ, մենակ մի տխրի էլի, հա։ Գրած եք դի։ Լավ, Պապ, Պապկեն։ Օվ, օվ, Ռիմա։ Հա ջան։ Տունը իշկան հայլիկա փակի։ Էդ։ Ինչ։ Թուտակին է մի բան հանցրա, սև, սև, ինչ որ բան ուշ։ Ռիմայի։ Բամ գերի։ Ասյան սև շոր հանցրա։ Թաղետ պրզի։ Հասկացվում է։ Ես չեմ հասկանում, լավ, հիմա այդ թութակներից մեկը սատկել է, այդ բայց մյուսը գոնե ողջ է, ինչա՞ դες ծանր տանում, ես չեմ հասկանում։ Դե գիտես ինչ եմ մտածում։ Ինչ։ Նայ։ Պապատ արդեն 60 տարեկան է, չէ՞։ Ահա հետո։ Իր կյանքի մեծ մասը ապրել է, չէ՞։ Ու թութակը սատկում է։ Թութակի անունն էլ Պապկեն, հասկանում ես։ Հա հասկանում եմ։ Բայց քո ասածը չեմ հասկանում։ Տիգրան, ինքը թութակի մեջ Իրանա տեսել ու հասկացել է, որ շուտով վաղ թե ուշ ինքն էլ է գնալու այս աշխարհից։ Ա, լավ էլ ինչ ես խոսում, իմ պապան տենց չես, լավ ճանաչում եմ իրան։ Ինչ ես է խոսում, ինչ ես լավ ճանաչում։ Երեկել էր ասում, լավ ճանաչում եմ, ինքը նվեր չի սիրում ստանալ։ Լավ էլ սիրուն ստացավ իրան նվերը ու ուրախացավ։ Լավ ճանաչում եմ։ Ինքը իր ու այդ թութակի մեջ ընդհանուր բաներ ա գտա, հասկացի։ Ինչ ա գտել ընդհանուր իր ու թութակի մեջ։ Երկուստե բմբուլով են, ինչ են, ինչն է, ինչն ա ընդհանուր։ Տիգրան, դու պապա այդ նվերը ես նվիրել, որը հաջորդ օրը սատկելա։ Տիգ, դու իրան մահ ես նվիրել։ Այդ Տիգրան ջան, ինչ լավ ատանն ես, ավը տանն է։ Ինչ ա եղը։ Լսի են թութակը ինձ սատկելը, Պապկեն հաց չի ուտում։ Ինչի։ Չգիտեմ, երևի ես սատկեի, այդքան դարդ ճաներ։ Տիգրան ջան, խնդրում գնա հետը խոսի, թող տես ինչ ահա ուզածը։ Լավը գոնե ես շախմատ նվիրեցի, կխաղա կցրվի մի քիչ խեղճ մարդը։ Հա ինչ շախմատ, ինչ ես խոսում։ Բայց թութակ, գնացի սատկած թութակները բերիր սաղացրիր մեր պապայի վրա։ Գիտես ինչքան փող եմ տվել թութակին։ Ես ինչքան եմ տվել շախմատի համար։ Դու ինչքան պետք է տված ես մի հար, դրա փող չես տվել։ Շախմատի համար փողը դարուժնի շախմատին է։ Երկու հատ թութակ, մի հատ է չէ, երկու հատ շախմատի վրա ինչքան տվել։ Վայ։ Ձեր հերը այնտեղ սովամահ լինում, դուք այստեղ կանգնել որոշում եք թե ում նվերն ավելի թանկ։ Չեք ամաչում։
Իմի ջալոց, որ նա վելի թանք։ Իմնա թանք, մամա ջան։ Իմնա թանք։ Իմնա թանք։ Իմը շատ թանք է, մամ ջան, իմը շատ թանք է, շատ շատ թանք է։ Մամա սուտ ասում, սուտ ես ասում, սուտ ես ասում, մամա սուտ ասում, սուտ ես ասում, պապ, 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 այդ շատ վատ նվեր էր, կներ ես ինձ, ես առաս մտացելու ուղակի գնացել տես նվեր եմ առակ։ Ես չեմ ուզում է թութակի վասին թապես որսկպան լսել, բաց մորացանք, վերջ, հիը։ Ես ուրիշ բան է ուզում ասել, ուզում ենք ներեղություն խնդրեի, շատ ուրիշ բան եմ ուզում ասեմ քեզ։ Հա, ուզում ես հազար ներեղություն խնդրես, հա, եղավ, պարզավ, խնդրեմ, խնդրի, մերսի։ Ես ուղակի ես հասկացա ինչ ես դու տխել, որ այդ թութակը տենց սատ։ Ես թքած ուրեմ ես սատկած թութակի վրա արա, հերիքը զոծվությունի կասել։ Չէ, ես ուրիշ բանի մասին էի խոսում, պապ, այսինքն այդ թութակի սատկելով, ոնց որ դու, ասենք, ծանկացար քո, ոնց որ քո մասով, ժամանակն է, բայց ես կարծում ժամանակը չի, ոտև կան տարիներ, ասենք դու ջահել ես, ու ես աստվածտա շատ ուշ լինի այդ օրը, ընդհանրապես մենք դրա մասին հիմա չխոսանք, ոտև… Չի՞ս խոսում, Պապ, ես չէ ուզում, որ իմ նվերը կեզ տենց տխրություն պատճառեր։ Ես կու ցավնեմ, տանեմ, նստի։ Նստի։ Հետ թուտակը որ սատկեց, ես գրացի, որ նոր թուտակ առնեմ, որ հետ թուտակի տեղը դնեմ։ Բայց ես ասեցի, ես կգնամ կառնեմ, ինչ ես դու առել։ Պեջ, դու էլ ոչ մի բան մի առ, հա, դու էլ ոչ մի բան մի առ, Տիգրան։ Այդ այսինքն նույնա, ոնց որ քո մահից հետո ես գնամ ուզենամ նոր հայրը առնեմ, նոր պապայի ոնց որ սխար… Տիգրան, ինչ պապա, ինչ մա, ինչ էր ես խոսում, Տիգրան, դու հասկան մեզ ինչ էր ես ու քոյդ ինչ հակատարում, լսի, ես ներվանացել եմ նրա համար, որ դու գնացել ես ինձ, այդ ես թանք նվեր ես արել, դրա համար ես ներվայնացել։ Այ, դրա համար եմ ներվայնացել։ Տիգրան, այ, ես հենց դրա համար եմ ներվայնացել, հասկանում ես, ես գնացի որ թութակ առնեմ, ու այդ թութակի գինը տեսա, թե ինչ թանկ է, ու հենց տուն գալուց գժի պես թութակի նման անդադ այդ գինն էի կրկնում 30,000 դրամ, 30,000